Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Ապրիլի 23-ից 27-ը Ռուսաստանի մայրաքաղաքում անցկացվեց Դետեկտիվ Ֆեստ 20-րդ միջազգային կինոփառատոնը, որին Հայաստանը ներկայացնում էր Հայաստանի ոստիկանության, հասարակայնության հետ կապի և լրատվության վարչությունը։ Ինչպես տեսնում եք, Մոսկվայից վերադարձել ենք գավաթով և պատվոգրերով, իսկ թե որ անվանակարգերում էր ներկայացված մեր երկիրն ու ինչ մրցանակների արժանացանք, կպատմենք ռեպորտաժում։ Ապրիլի 23-ից 27-ը Մոսկվայում անցկացվեց դետեկտիվ ֆիլմերի և իրավապահ մարմինների գործնեությանը նվիրված հեռուստահաղորդումների դետեկտիվ ֆեստ միջազգային 20-րդ փառատոնը։ Մասնակցում էին 71 երկրներ իրենց ներկայացրած 600 ֆիլմերով։ 17 անվանակարգերում նոմինացված էին մի քանի երկրների տեսաֆիլմեր։ Կինոփառատոնի բացմանը ելույթներ ունեցան Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարի օգնական վետերանների միության նախագահ, ներքին գործերի գեներալ գնդապետ Իվան Շիլովը, փառատոնի նախագահ Յուրի Միտյուշինը, հյուրեր, տարբեր երկրների ներկայացուցիչներ։ Փառատոնին Հայաստանը ներկայացնում էր Հայաստանի Հանրապետության ոստիկանության, հասարակայնության հետ կապերի և լրատվության վարչությունը։ Հայաստանի ներկայացրած 3 տեսաֆիլմերը նոմինացված էին 3 տարբեր անվանակարգերում։ Այդ անվանակարգերում ներկայացված էին նաև Ռուսաստանը, Բելառուսը, Շրի Լանկան, Իտալիան, Ղազախստանը, Իրանը և այլ երկրներ։ Ֆիլմերի դիտումներն ու քննարկումները տևեցին 5 օր։ Հայաստանի ներկայացրած ճանապարհների անվտանգություն տեսաֆիլմի քննարկմանը ժյուրիի անդամները կարևորեցին ճանապարհատրանսպորտային պատահարները կանխելու ուղղությամբ Հայաստանի ճանապարհային ոստիկանության ձեռնարկած միջոցառումները, ալկոհոլի ազդեցության տակ և արագության գերազանցմամբ մեքենա վարելու հետևանքով տեղի ունեցած ճանապարհատրանսպորտային պատահարների լուսաբանումը, ինչը ևս կանխարգելիչ բնույթ է կրում։ Հանցագործություն և պատիժ անվանակարգում Հայաստանի ներկայացրած տեսաֆիլմի քննարկմանը խոսվեց առանձնապես ցանր հանցագործության բացահայտման ուղղությամբ Հայաստանի իրավապահների ձեռնարկած միջոցառումների օպերատիվության մասին, կարևորվեց կասկածյալի ինքնությունը պարզելուց հետո նրան հայտ նաբերելու նպատակով Հայաստանի և Ռուսաստանի ոստիկանների արդյունավետ համագործակցությունը, որի արդյունքում հետախուզվողը հայտնաբերվեց և էքստրադիցիայի ենթարկվեց Հայաստան կրելու պատիժը։ Ապրիլի 27-ին Մոսկվայի կինոյի տանը տեղի ունեցավ մրցանակների հանձման հանդիսավոր արարողությունը։ Հայաստանը ճանապարհների անվտանգություն անվանակարգում ճանաչվեց հաղթող, իսկ հանցագործություն և պատիժ անվանակարգում արժանացավ հատուկ դիպլոմի։ Հաղթողի գավաթը, դիպլոմներն ու դետեկտիվի խորհրդավոր գլխարկը Հայաստանի ներկայացուցչին հանձնեցին փառատոնի նախագահ Յուրի Միտյուշինը և Ռուսաստանում Հայաստանի ոստիկանության ներկայացուցիչ, ոստիկանության գեներալ-մայոր Գարի Զախարովը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության անունից շնորհակալություն եմ հայտնում բարձր գնահատականի համար։ Վստահենք, որ մեր համագործակցությունը իրավապահ մարմինների գործունեության լուսաբանման առումով կշարունակվի ու կընդլայնվի։ Այս հաղթանակը ոչ առաջինն է և ոչ էլ միակը, իսկ մեզ համար գլխավորը եղել է ու կա մեր ամենօրյա աշխատանքը՝ Հայաստանի ոստիկանության գործունեության օպերատիվ և անաչառ լուսաբանումը։ Շնորհակալություն։ Նշենք, որ փառատոնը անցկացվում է ամեն տարի 1998 թվականից և նպատակը դետեկտիվ կինոյի ու քրեական թեմաներով հեռուստաշարերի միջոցով իրավապահ մարմինների աշխատանքի և իրավապահի կերպարի հանդեպ հասարակական վստահության ու հարգանքի մթնոլորտի ձևավորումն է։ Այն գիտակցության ամրապնդում է, որ իրավապահներն են հասարակության պաշտպանն ու հասարակական անդորի երաշխավորը։ Կինոփառատոնի ճանապարհային անվտանգություն անվանակարգում հաղթած տեսանյութը ներկայացնում է Հայաստանում տեղի ունեցող մահվան ելքով ճանապարհատրանսպորտային պատահարների հիմնական պատճառները, նաև դրանք կանխելու ուղղությամբ ճանապարհային ոստիկանության աշխատանքը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության վերլուծությամբ մահվան ելքով ճանապարհատրանսպորտային 3 պատահարից մեկն արագության գերազանցման կամ տվյալ ճանապարհի համար չթույլատրվող արագությամբ մեքենան վարելու հետևանք է։ Ճանապարհներին մեքենաների արագությունը վերահսկելու և կարգավորելու համար ողջ աշխարհում իրականացվում են բազմաբնույթ միջոցառումներ, մշակվում ու կիրարկվում են հսկողության մեխանիկական և ավտոմատ համակարգեր։ Բնակավայրերում նվազեցվում են արագությունները ուսումնական հաստատությունների մոտ, նեղ փողոցներում կամ հետիոտների համար վտանգավոր այլ հատվածներում տեղադրվում են արհեստական խոչընդոտներ։ Ճանապարհներին և խաչմերուկներում արագաչափ սարքեր։ Սահմանված արագությունը գերազանցող վարորդները տուգանվում են գրեթե բոլոր երկրներում։
Օրինակ եվրոպական մի շարք երկրներում վարորդները տոգանվում են միջև $1,700 համարժեք եվրոյով։ Սահմանված արագությունն առաջին անգամ գերազանցելու համար Ամերիկայում տուգանքը $500 է։ Մի տարվա ընթացքում նույն արարքը կրկին կատարող վարորդը կանգնում է արդեն քրեական պատասխանատվության առաջ։ Մեր երկրում էլ կան տարբեր չափերի տուգանքներ։ Եթե թույլատրելի արագությունը շատ չի գերազանցվել, տուգանքն էլ մեծ չէ, իսկ ասենք 81 կմ/ժամով գերազանցած վարորդը տուգանվում է $500,000 դրամով։ Սա այս իրավախախտման համար տույժի առավելագույն չափն է։ Սա արդեն այն տարբերակն է, երբ գործ ունենք ոչ թե վարորդի անուշադրության, այլ չար դիտավորության հետ։ Անցած 6 ամսվա ընթացքում միայն արագության գերազանցման հետևանքով տեղի է ունեցել 394 ճանապարհատրանսպորտային պատահար, զոհվել է 43 տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ ստացել 621 մարդ։ Մարտի լույս 5-ի գիշեր Volkswagen Golf-ը երթևեկելի գոտուց դուրս է եկել Մեծամորից Արմավիր տանող ճանապարհին։ 58-ամյա վարորդը վթարից քիչ անց Մեծամորի հիվանդանոցում մահացել է։ Նախնական վարկածով մեքենան արագ է ընթացել։ Մարտի 21 ժամը 14:05 րոպե ՎԱԶ-2107-ը Երևան-Սևան ավտոճանապարհին դուրս է եկել երթևեկելի գոտուց ու բախվել գովազդային վահանակի սյանը։ 56-ամյա վարորդը հիվանդանոցի ճանապարհին մահացել է։ Նախնական վարկածով Ժիգուլին արագ է ընթացել։ Ապրիլի 10 ժամը 8:30 Նիսան մարտի Միասնիկյան Պողոտայում բախվել է էլեկտրասյանը։ 23-ամյա վարորդը տեղում մահացել է։ Նախնական վարկածով մեքենան արագ է ընթացել։ Մայիսի 1 ժամը 21:20 BMW-ն Շիրակի փողոցում դուրս է եկել հանդիպակաց գոտի բախվել բենզալցակայանի լիցքակետին, ապա գովազդային վահանակի սյանը։ Առջևում նստած 26-ամյա երիտասարդը տեղում մահացել է, վարորդը ծայրահեղ ծանր տեղափոխվել հիվանդանոց։ Նախնական վարկածով BMW-ն արագ է ընթացել։ Հունիսի 21 ժամը 23:15 Գարեգին Հովսեփյան փողոց Մերսեդեսը դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց բախվել պարսպին ապա էլեկտրասյանը։ Առջևում նստած ուղևորը հիվանդանոցի ճանապարհին մահացել է։ Նախնական վարկածով Մերսեդեսն արագ է ընթացել։ Հունիսի 24 ժամը 17:30 րոպե Տավուշի մարզ Հաղարծին վանական համալիր տանող ճանապարհ Opel-ը դուրս է եկել երթևեկելի գոտուց ու գլորվել ձորը։ 30-ամյա վարորդը տեղում մահացել է։ Նախնական վարկածով մեքենան արագ է ընթացել։ Հունիսի լույս 25-ի գիշեր Գյումրի-Երևան ճանապարհ Opel-ի վարորդը չի կարողացել կառավարել մեքենան, 300 մետրից ավելի ընթացել է մի քանի անգամ շրջվելով։ 34-ամյա վարորդը տեղում, իսկ 43-ամյա եղբայրը վթարից ժամեր անց մահացել են։ Նախնական վարկածով Opel-ն արագ է ընթացել։ Հուլիսի 2 ժամը 18:30 Արարատի մարզ Volkswagen Golf-ը երթևեկելի գոտուց դուրս է եկել Երևան-Երազգ ճանապարհին։ Մեքենան գլորվելով հայտնվել է դաշտում։ Վարորդի 2 տարեկան տղան մահացել է։ Նախնական վարկածով մեքենան արագ է ընթացել։ Ցավոք օրինակները շատ են։ Ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով աշխարհում տարեկան ծանր մարմնական վնասվածք է ստանում մոտ 50 միլիոն, զոհվում է 1 միլիոնից ավելի մարդ։ Այսինքն ամեն օր ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով զոհվում է մոտ 3000 մարդ։ Անցած 6 ամսվա ընթացքում Հայաստանում տեղի է ունեցել ճանապարհատրանսպորտային 1499 պատահար, զոհվել է 101, վիրավորվել 2216 մարդ։ Տխուր վիճակագրություն, որտեղ չկա տարիքային սահմանափակում, չկա օրվա հատուկ ժամ։Մեր երկրում տարեստարի նվազում են այն դեպքերը, երբ վնասվածքներ ստացած անձինք մահանում են պատահարից օրեր անց։ 2010-ին 1000 վիրավորից մահացել է 100-ը, 11-ին 1088-ը, 12-ին 77-ը, 13-ին 75-ը, 14-ին 62-ը, 15-ին 68-ը, 2016-ին 1000 վիրավորից մահացել է 56-ը։ Այս տարիներին է, որ ճանապարհային ոստիկանությունը հանդես է բերել հետևողականություն և տարբեր միջոցներով ստիպել վարորդներին պահել այն կանոնները, որոնք երկար ժամանակ անտեսվում էին, և այսօր կարող են փաստել, որ վիրավորների զգալի մասը չի մահացել հիմնականում ամրագոտու շնորհիվ։
Որոշ վարորդների մոտ թուրք արձիկ է ձևավորված, թե իբր գիշերային ժամերին ճանապարհային ոստիկանությունը թույլատրում է հսկողությունը։ Բայց փաստն այն է, որ հենց գիշերային ժամերին ենք առավելաբար հայտնաբերում լուսացույցի ազդանշաններին չի ենթարկվելու արագության գերազանցման դեպքեր և իհարկե ոչ սթափ վարորդներ։ Ցավոք, արագության գերազանցումները լուսացույցի ազդանշաններին չի ենթարկվելը, ոչ սթափ վիճակում տրանսպորտային միջոց վարելը դառնում են ճանապարհատրանսպորտային պատահարների պատճառ։ Ցավոք, նաև ողբերգական ելքով պատահարների պատճառ։ Ասենք Ֆրանսիայում ալկոհոլի ազդեցության տակ մեքենան վարած անձը կարող է տուգանվել ընդհուպ $5,100 համարժեքի եվրոյով, Ճապոնիայում $8,700 համարժեքի ենով։ Ամերիկայում այս արարքը մի քանի անգամ կատարած վարորդը կանգնում է քրեական պատասխանատվության առաջ։ Չինաստանում, եթե ալկոհոլ օգտագործած վարորդը դառնա մահվան ելքով ճանապարհատրանսպորտային պատահարի պատճառ, ապա նա կարող է մահապատժի դատապարտվել։ Իսկ ինչ է նախատեսվում այդ զանցանքի համար մեր երկրում։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 126-րդ հոդվածի առաջին մասի համաձայն տրանսպորտային միջոցները ոչ թե վիճակում վարելու համար առաջանում է վարչական պատասխանատվություն 150,000 դրամ տուգանքի չափով։ Իսկ այն դեպքում, երբ վարորդի արյան 1 լիտրի մեջ մաքուր ալկոհոլի պարունակությունը գերազանցում է 1 գրամը կամ նրա 1 լիտր արտաշնչած օդի մեջ արկա ալկոհոլի պարունակությունը գերազանցում է 0.5 միլիգրամը, այդ դեպքում պատասխանատվություն է առաջանում 200,000 դրամ տուգանքի չափով։ 1 տարվա ընթացքում նշված արարքները կրկին անգամ կատարելու համար, այսինքն վարչական պատասխանատվության ենթարկվելուց հետո եւս 1 անգամ ոչ թե վիճակում տրանսպորտային միջոց վարելու համար, անկախ չափից, այս դեպքում առաջանում է տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքի ձեռքում 1 տարի ժամկետով։ Այն դեպքում, երբ նշված արարքները, այսինքն տրանսպորտային միջոցը ոչ թե վիճակում վարելը կատարվում է վարելու իրավունք չունեցող անձի կողմից, այսինքն եթե պետք է առաջանալ պատասխանատվություն զրկելու ձևով, սակայն անձը չունի տրանսպորտային միջոց վարելու իրավունք, ապա այս դեպքում առաջանում է պատասխանատվություն ավելի բարձր տուգանքի չափով, մասնավորապես 250,000 կամ 400,000 դրամի չափով։ Ճանապարհային ոստիկանությունը հիշեցնում է, որ ալկոհոլի ազդեցության տակ մեքենա վարելն ու սահմանված արագությունը գերազանցել է երթևեկության կանոնների կոպիտ խախտումներ են հղի անդառնալի հետևանքներով, և ճանապարհային ոստիկանությունը շարունակելու է հետևողական պայքարը կարգազանց վարորդների դեմ, որպեսզի կանխվեն տխուր վիճակագրությունները և այսպիսի կանխարգելիչ կոչնակ տեսանյութերի կարիք չունենանք։ Երթևեկության կանոնները պետք է պահպանել օրվա ցանկացած ժամի, լինի ցերեկ թե գիշեր, սա բխում է բոլորիս շահերից։ Դետեկտիվ Ֆեստ կինոփառատոնի հատուկ դիպլոմի արժանացած մեր ռեպորտաժը տարիներ առաջ Երևանում կատարված առանձնապես ծանր հանցագործության մասին է։ Սպանությունից հետո կասկածյալը լքել էր հանրապետությունը, սակայն Հայաստանի և Ռուսաստանի իրավապահների արդյունավետ համագործակցության շնորհիվ հետախուզվողը հայտնաբերվեց և տեղափոխվեց Հայաստան։ Չբացահայտվող հանցագործություններ չկան, իսկ հետախուզվողի հայտնաբերումը ժամանակի հարց է։ Դեկտեմբերի 24:11:35 Ոստիկանության Երևան քաղաքի վարչության Շենգավիթի բաժին հաղորդում ստացվեց։ Շտաբօգնության 6-րդ ենթակայանից հայտնեցին, որ 64-րդ խումբը կանչով մեկնել է մայիսի 9-ի փողոցի թիվ 49 շենք։ Բժիշկները շենքի առաջին հարկում հայտնաբերել էին մոտ 30 տարեկան տղամարդու դի։ Տարածքը, որտեղ հայտնաբերվել էր դին, վարձակալել էր մի բուքմեյքերական ընկերություն։ Մահացածն էլ հենց այդ ընկերության աշխատակից 28-ամյա Արթուր Նազարյանն էր։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի ծառայողները փակեցին տարածքի ելքում ուտքը։ Դեպքի վայր եկան փորձակրյա գետներ, քննիչներ, դատաբժիշկ, հետախույս շներով շնավարժներ։ Արթուր Մարտիրոսյանի դին ենթարկվեց դատաբժշկական զննության։ Պարանոցին, կրծքավանդակին ու որովայնին ծակած կտրած վնասվածքների հետքեր կային։ Դեպքի վայրի ուսումնասիրությամբ պարզվեց, որ գրասենյակի չհերկիզվող պահարանից փող էր հափշտակվել, ինչն ուղիղ կապ ուներ աշխատակցի սպանության հետ։ Կատարվել էր առանձնապես ծանր հանցագործություն, այն է շահադիտական դրդումներով սպանվել։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության ու Շենգավիթի բաժնի քրեական հետախույզները համատեղ միջոցառումներով պարզեցին, որ դեպքը տեղի է ունեցել դիակի հայտնաբերումից մոտ 10 ժամ առաջ, դեկտեմբերի լույս 24-ի գիշերը 1-ից 2-ն ընկած ժամանակահատվածում։ Հետախուզական միջոցառումների, փորձակրյա գիտական ու քնչական գործողությունների կարևորագույն արդյունքը կասկածյալի ինքնությունը պարզելն էր։ Բազմաբնույթ ծավալուն միջոցառումներով պարզեցինք, որ դեկտեմբերի լույս 24-ին 1-ից 2-ը ընկած ժամանակահատվածում բուկմեկերական գրասենյակում եղել են գրասենյակի աշխատակիցը և Կարեն Շահինյանը։ Նախնական տվյալներով 34-ամյա Շահինյանը խաղադրույքներ էր կատարել և պարտվել, ինչից հետո գրասենյակում գտնվող
Չերկիզվող պահարանի միջից գումար հափշտակելու նպատակով սպանել էր գրասենյակի աշխատակից Արթուր Նազարյանին։ Նախկինում 3 անգամ դատապարտված Կարեն Շահինյանին մեղադրանք առաջադրվեց։ Մեղադրանքի առաջադրման օրն էլ նրա նկատմամբ հայտարարվեց հետախուզում։ Հայաստանի Հանրապետության տարածքում իրականացված որոնողական միջոցառումները արդյունք չտվին։ Կարեն Շահինյանը մեքենայով լքել էր երկիրը։ Նրա հայտնաբերման միջոցառումներին ներգրավեցին Հայաստանի ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության ծառայողները։ Նախ կապ հաստատվեց Վրաստանի Հանրապետության գործընկերների հետ։ Նրանց փոխանցվեցին Կարեն Շահինյանի տվյալները նաև մեքենայինը, որով նա անցել էր հայ-վրաց հական սահմանը։ Համատեղ միջոցառումների արդյունքում պարզվեց, որ մեղադրյալը լքել է նաև Վրաստանը և գտնվում է Ռուսաստանի Դաշնության տարածքում։ Կապ հաստատեցինք Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության, քրեական հետախուզության գլխավոր վարչության մեր գործընկերների հետ։ Համատեղ ձեռնարկված բարդ և տարաբնույթ գործողությունների արդյունքում գտանք Կարեն Շահինյանի հետ կա Ռուսաստանի Դաշնությունում, և մեր մշտադիտարկման տակ էր գտնվում նրա ամբողջ տեղաշարժը այդ երկրի տարածքով։ Ռուսաստանի ներքին գործերի նախարարության քրեական հետախուզության գլխավոր վարչության ծառայողների հետախուզական միջոցառումների օպերատիվ կազմակերպման արդյունքում պարզվեց, որ Կարեն Շահինյանի վերջին կանգառը Օրենբուրգի մարզի Բուզուլուկ քաղաքն էր։ Նա թաքնվել էր Բուզուլուկում գտնվող արտադրամասերից մեկում։ Կարեն Շահինյանի հայտնաբերման և վնասազերծման գործողությունը տեղի ունեցավ փետրվարի 28-ին։ Իրականացրել են Ռուսաստանի մեր գործընկերները։ Իդեպ, այդ օրը Օրենբուրգի մարզի Բուզուլուկ քաղաքում սարսափելի եղանակային պայմաններ էին, վնասազերծման գործողությունը իրականացվել է ուժեղ ձյան և փոթորկի պայմաններում։ Գործողության հետաձգումը, սակայն, կարող էր բացասական ազդեցություն ունենալ մեղադրյալին պատասխանատվության դաշտ բերելու գործում։ Ամեն ինչ անթերի կազմակերպվեց և իրականացվեց, ինչը Հայաստանի ոստիկանության և Ռուսաստանի ներքին գործերի նախարարության արդյունավետ համագործակցության վկայություններից է։ Օգոստոսի 25-ին Կարեն Շահինյանը Հայաստանի ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության ծառայողների ուղեկցությամբ Ռուսաստանից տեղափոխվեց Հայաստան կրելու պատիժը, իսկ պատժի անխուսափելիությունը չի վիճարկվում։ Այս դեպքում այն կյանքի կոչվեց բարեկամ երկրների քրեական հետախույզների համագործակցված աշխատանքի շնորհիվ, ինչն արդեն տարիների պատմություն ու երկկողմ արդյունավետ համագործակցության բազմաթիվ օրինակներ ունի։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն։